Բարև սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել, թե ինչպես կարող ենք գործել ձու շուղերով։ Զատիկի կամ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնին սեղանը և կենածառը զարդարելու համար։ Կարող եք գործել տարբեր գույնի թելերով։ Ես գործել եմ դեղին, կարմիր, այստեղ օգտագործել եմ նախշեր, իսկ այս տարբերակը ավելի հետաքրքիր է, թելը հենց այսպիսին է զոլավոր է ստացվել։ Իսկ ահա սրանք ուղակի կարել եմ օճակներ, իսկ մյուսները, հուլունքները պարզապես կպցրել եմ ձվիկների վրա խաչի տեսքով։ Կարող եք գործել ձեր ցանկությամբ, ես ընդհանրապես գործում եմ նաև նվիրելու նպատակով և իմ սրտի ջերմությունը այս ձվիկների հետ նվիրում եմ իմ բարեկամներին։ Ինչ է պետք այս գեղեցիկ ձվիկները գործելու համար։ Մեզ պետք է թել, ցանկալի է, որպեսզի թելը շատ հաստ չլինի։ 2.5 համարի շուղեր, հելուն, այս թելի համադրությունը բուրդ, բամբակ և մետաքս է։ Երբ գործում է, նկատում եք, շատ փայլուն է ստացվում։ Մեզ պետք է մկրատ, ասեղ, բամբակ, հաշվիչ և հուլունքներ։ Գործելու ենք 4 շուղով, 3 շուղի վրա հավաքում ենք 4-ական հատ, 1 շուղով գործում ենք, շուղերի վրա պետք է լինեն 12 հատ։ Օճիկը չենք կտրում, այն մեզ պետք է գալու և գործում ենք առաջին շարքը։ Բոլոր հատերը գործում ենք շիտակ։ Գործում ենք երկրորդ շարքը, երկրորդ շարքում հատերը պետք է կրկնապատկենք, 4-ն է պետք է լինի 8-ը։ Առաջինը ինչպես ենք գործում, գործում ենք դիմացի պատից և առանց շուղը հանելու տանում ենք դեպի ետևի պատը և գործում ենք երկրորդ հատը, ստացվում է 1-ից ստացանք 2-ը։ Յուրաքանչյուր շուղի վրա պետք է լինի 8 հատ։ Երրորդ շարք բոլոր հատերը գործում ենք շիտակ։ Չորրորդ շարք նորից պետք է ավելացում կատարենք։ Առաջին հատը գործում ենք շիտակ, երկրորդ հատը գործում ենք դիմացի պատից, և առանջ շուղը հանելու գործում ենք երկրորդ հատը ետևի պատից, երկրորդը գործում ենք ինչպես որ կա, հաջորդը նորից ավելացնում ենք, ստացվում է, որ ավելացնում ենք մեկու մեջ։ Յուրաքանչյուր շուղի վրա պետք է լինի 12 հատ։
5-րդ շարքը բոլոր հատերը գործում ենք շիտակ, մինչև 15-րդ շարքը։ Գործեցի 10 շարք, մեզ պետք է գալու այս ընթացքում հաշվիչ, որպեսզի վստահ լինենք, որ 10 շարք գործել ենք։ Գործում ենք 15-րդ շարքը, 15-րդ շարքում պակասեցնում ենք։ Գործում ենք 4 հատ, և շուղը առաջ ենք տանում, երկրորդ և առաջին հատը վերցնում ենք միասին և գործում ենք 1 հատ։ Գործում ենք 4-ը և կտրում ենք։ Շուղի վրա պետք է մնա 10 հատ։ Գործում ենք 16-րդ շարքը, բոլոր հատերը գործում ենք շիտակ։ Այս ձևով գործում ենք 3 շարք։ 20-րդ շարք, նորից պետք է կտրենք։ Գործում ենք 3-ը և կտրում ենք 1-ը։21-րդ շարքը և 22-րդ շարքը գործում ենք շիտակ, առանց փոփոխության։ Շուղերի վրա պետք է լինի 8 հատ, յուրաքանչյուր շուղի վրա։ Երորդ շարքն ենք գործում, այս դեպքում գործում ենք 2-ը 1-ը։ Շուղը առաջ ենք տանում և գործում ենք 2-ը 1-ը։ Յուրաքանչյուր շուղի վրա պետք է մնա 4 հատ։24-րդ շարքը բոլոր հատերը գործում ենք շիտակ։ Մեր ձվիկը արդեն ձևավորվեց, հիմա ժամանակն է, որ պետք է փակենք հատերը ասեղի օգնությամբ։ Թելը անցկացնում ենք հատի միջով, և հաջորդը, և այս ձևով մինչև վերջ։ Մեկը դրսից, մյուսը ներսից։
երբ բոլոր հատերը հավաքված են, թելը զգուշությամբ ձգում ենք։ Որից հետո ամրացնում ենք։ Ամրացնում ենք ներսի կողմից։ Աստեղը դուրս ենք անում, այս թելը կարող ենք թողնել հենց ծվիկի ներսում։ Մեզ պետք է գալու բամբակ, բամբակը փաթաթում ենք և տեղավորում ենք ծվիկի ներսում։ Մեր ծվիկը արդեն այսպիսի տեսք ունի, հիմա պետք է փակենք գագաթը։ Գործում ենք 25-րդ շարքը, երկուսը մեկ։ Յուրաքանչյուր շուղի վրա պետք է մնա 2 հատ։ Կտրում ենք թելը, եթե ուզում ենք ծվիկը մնա այսպիսի, եթե ուզում ենք որպիսի ծվիկը պոչիկ ունենա ծառից կախելու համար, մի քիչ թելը երկար ենք թողնում և գործում ենք պոչիկը։ Հիմա ես ցույց կտամ ինչպես ենք փակում։ Այնտեղ, որտեղ վերջացրել ենք գործվածքը, թելը մեզ ուղեցույց է, հենց թելը անցկացնում ենք այդ հատի միջով և հանում ենք շուղը։ Անցկացնում ենք հատերի միջով, հանում ենք շուղը։ Անցկացնում ենք հատերի միջով և ծվիկը փակված է։ Ամրացնում ենք թելը, և հելունով գործում ենք, ահա, այս տեսակ պոչիկ։
գործեցի 15 հատ, կարող ենք ստուգել, եթե պակասում է, մի քիչ էլ կավելացնենք, երկուսն էլ գործենք և բավական է։ Հելուն հանում ենք, թելը անցկացնում ենք հատի միջով, և ձգում ենք, որից հետո տանում ենք այն հատվածը, որտեղից որ սկսել ենք, և անցկացնում ենք հատի միջով։ Երկրորդ անգամ ենք անցկացնում, որպեսզի վստահ լինենք, որ ամուր է։ Եվ թելով կարող ենք պահել ձվիկի ներսում։ Սիրելիներ, ահա մեր ձվիկը պատրաստ է, այն կարող ենք զարդարել հետաքրքիր ուլունքներով, կոճակներով, ըստ նախասիրության։ Շնորհավոր թող լինի բոլորի սուրբ Զատիկը, ձեր տները ուրախությամբ, հոգիները լույսով լցվի, մեր տերն իրապես կենթանի լինի յուրաքանչյուրիս հոգիներում։